Պատիշչկա, օգոստոսի 15. Պետք է խրախուսեմ ձեր ընթացքը։ Դուք պատիժ այլևս չեք կրի անցյալ ուն գործած ձեր մեղքերի համար։ Ընդունեք իմ խոսքերը, որ հաղորդվեցին ձեզ ամեն օր տարեսկզբից սկսած, և ամեն ինչ արեք, ինչպես ես եմ ասում։ Ես ձեզ ճանապարհի ուղղություն եմ ցույց տալիս, բայց դուք չկարողացաք հնազանդվել ինձ ամբողջովին։ Ես ծրագիր ունեմ, որը միայն այս ձևով կարող է ի հայտ գալ և իրագործվել։ Շատ հազվադեպ են գտնվում երկու միակամ հոգիներ, որոնք ցանկանան միայն իմ կամքը կատարել և կամենան միայն ինձ ծառայել։ Միությունը հրաշագործ է։ Ես ձեզ արդեն ասել եմ, որ ցանկանում եմ գործածել ձեզ։ Արդեն վաղուց իմ աշխարհը իմ իրավասության տակ կլիներ, եթե իմ ծառայության տակ լինեին այսպիսի երկու հոգիներ։ Միշտ երկու-երկու։